Տիգրան Մեծի ժամանակ Արցախից 500 ձևավոր Տիգրան Մեծի խմբի մեջ եղավ, որը կոչվել է Փոթորիկ։ Արցախի ձյանները իրանց ասմահոդները բարակ էր և շատ արագաշարժ էր, ամենաառաջնային այդ 500 զինվորն էին եղել։ Այդ ժամանակվանից Արցախը եղել է Հայաստանին եղել։ Իսկ հիմա Ստալինը վերջերս տվեց, միացրեց Ադրբեջանին, մինչև որ 88 թվից հրշականներ այդ շարժը սկսեցին, գրավեցին 7 շրջան և բան արին, այդ ժամանակն էլ մեր դիվանագետները շատ վատն էին, չկարողացան ոնց որ հիմա Ալիևնա ստիպում, որ SSS պահանջները ներկայացնեն, այդ ժամանակ որ մերոնք հաղթեցին, այդ ժամանակ թող պահանջեին, որ SSS պայմանները դնում եք, որպեսզի խաղաղություն լինի։ Եթե Սյունիքի միջանցքը Զանգեզուրով Ադրբեջանին կամ Թուրքիային կամ Ռուսաստանին եթե տան, Հայաստանը հաշվի, որ մի անգամից մորթել են։ Վիզը կտրել են, մնացել է մարմինը տուփիկի մեջ։ Չի կարելի Հայաստանը որպես պետություն գոյություն չունենա։ Մեր հիմնական ճանապարհով ամեն ինչով Սյունիքի միջանցքն է։ Սյունիքը ժամանակին պայքարել է Դավիթ բեգը, Մխիթար Սպարաբեդը, պատմությունը, որ կարդացել, ովքեր կարդացել են, գիտեն, թե ինչ պատերազմ եղել, ինչ են արել, որպեսզի Սյունիքը պաշտպանեն, Զանգեզուրը պաշտպանեն, դա Հայաստանի զարգերակն է։ Մեր փաբերն էլ հետո որ թուրքերի մասին, քրդերի և ադրբեջանցիների ասիր, որ բարեկամ ելեք, ասում են այ բալա, քո գրբանը ծակ լինի, այդ ադրբեջանցիներն ու թուրքն էլ մի գլոր շարի գլեն քո գրբանի մեջ, որ գցես շարժվես ընի կորնի, անվստահելի ժողովուրդ են, դրանք երբեք լավ բան իրանց մոտ չկա, չի կարելի վստահել դրանց։ Շատ ուժեղ դիվանագետ են, փորձում են, համոզում են, խոսում են ու ամեն ինչն իրանցով են անում, դրա համար էլ չի կարելի Զանգեզուրի միջանցքը Մեղրիի ոչ մեկ էլ չի կարելի տալ։ Դա Հայաստանի զարգերակն է։ Հսկողը պետք է լինի Հայաստանը։ Երկու ներս մտնելուց էլ դուրս գալուց էլ ճանապարհները պետք է հսկի Հայաստանը։ Բայց թե Սյունիքի այդ իրանց պահանջած ճանապարհը չի կարելի, Զանգեզուրի այդ ճանապարհը չի կարելի, հələ լավ է, որ Իրանը մեզ պաշտպանում է, ողից դա չի տալիս։